Անգլերեն, English 3 ABC, Das 3, My Day, Իմ օրը. Վարժություն 1, We read and learn. Մենք կարդում ենք և սովորում. To go, գնալ. I go to school at 9 o'clock. Ես գնում եմ դպրոց ժամը 9-ին. To come, գալ. I come home at 2 o'clock. Ես գալիս եմ տուն ժամը 2-ին. Եկեք հիշենք, to go by-ը իրենից հետո պահանջում է. To, նախտիրը. Go to the cinema, go to school, բայց go home. School գոյականը պահանջում է միայն to, home bar-ը ոչինչ չի պահանջում, իսկ cinema-ն պահանջում է to-ի հետ նաև the հոդը. Վարժություն 3. Read the words, կարդացեք բառերը. Bedroom, մահճակալ, dress, շրջազգեստ, every, յուրաքանչյուր, get up, արթնանալ, breakfast, նախաճաշ, what, ինչ, wash, լվացվել, morning, առավոտ, not, ընկույզ, umbrella, անձրևանոց, under, տակը, brush, խոզանակ, green, կանաչ, feet, ոտքեր, teeth, ատամներ, old, ծեր, կամ հին, nose, kid, go, գնալ. Վարժություն 4. Learn the words, կարդացեք բառերը. Have breakfast, նախաճաշել, have lunch, ընդմիջել, have dinner, ճաշել, have supper, ընտրել. Վարժություն 5. Read the text, կարդացեք տեքստը. Every morning I get up at 8 o'clock. Ամեն առավոտ ես արթնանում եմ ժամը 8-ին. Wash my hands and face and brush my teeth. Լվանում եմ իմ ձեռքերը և դեմքը և մաքրում եմ ատամներս, խոզանակում եմ ատամներս. I dress, հագնվում եմ, then I have breakfast and go to school. Այնուհետև նախաճաշում եմ և գնում դպրոց. A tooth, ատամ, teeth, ատամներ. Հոգնակի թվում S չի ստանում, երկու օտարերը փոխվում է և դառնում E. Վարժություն 6. Arrange in the correct order. Դասավորեք ճիշտ հերթականությամբ. I get up. Ես արթնանում եմ. I wash my hands and face. Լվանում եմ ձեռքերս և դեմքս. I brush my teeth. Լվանում եմ ատամներս. I dress. Հագնվում եմ. I have breakfast. Նախաճաշում եմ. I go to school. Գնում եմ դպրոց. Վարժություն 7. Speak about your day. Խոսեք ձեր օրվա մասին. The words and the pictures will help you. Բառերն ու նկարները ձեզ կօգնեն. Every morning, յուրաքանչյուր առավոտ, to get up, արթնանալ, to wash one's hands and face, լվանալ ձեռքերն ու դեմքը. Ինչու է տալիս once, որովհետև one բառի փոխարեն դնելու ենք դերանուն, որը կնկարագրի մեզ, օրինակ my-ը. To brush one's teeth, լվանալ ինչ-որ մեկի ատամները, տվյալ դեպքում դարձյալ դնելու ենք my teeth. To dress, հագնվել, to have breakfast, նախաճաշել, to go to school, գնալ դպրոց. Եվ այսպես եկեք փորձենք միասին կազմել. Every morning I get up at 7 o'clock. Ամեն առավոտ ես արթնանում եմ ժամը 7-ին. I wash my hands and face. Ես լվանում եմ իմ ձեռքերն ու դեմքը. I brush my teeth. Լվանում եմ ատամներս. I dress. Հագնվում եմ. I have breakfast. Նախաճաշում եմ. I go to school. Գնում եմ դպրոց. Վարժություն 8. I go to school every morning. Ես գնում եմ դպրոց ամեն առավոտ. Սա հաստատական եղանակն է. Do you go to school every morning? Դու ամեն առավոտ դպրոց գնում ես?
Հարցը կազմելիս ավելացնում ենք դու բայը։ Ես I do, այո, ես գնում եմ։ No, I do not, կամ I don't, ոչ, ես չեմ գնում։ Մեզ մինչև այս ծանոթ էր yes, it is, կամ no, it isn't տարբերակը։ Բայց քանի որ to go by-ը այլ ժամանակային ձևերում օգտագործվում է ոչ թե to be by-ի հետ, այլ to do by-ի հետ, հետևաբար ժխտումը և հաստատումը կատարում ենք to do by-ով։ Հարցական եղանակը նույնպես կազմում ենք to do-ով։ Do you go to school? Yes, I do. No, I do not. I have breakfast every morning. Ես նախաճաշում եմ ամեն առավոտ։ Do you have breakfast every morning? Դու ամեն առավոտ նախաճաշում ես։ Yes, I do. Այո, նախաճաշում եմ։ No, I do not. Ոչ, չեմ նախաճաշում։ I do not բառերը, եթե բառացի թարգմանենք, կլինի այո, կատարում եմ, ոչ, չեմ կատարում։ Վարժություն 9. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Do you get up at 8 o'clock? Դուք արթնանում եք ժամը 8-ին? Եթե արթնանում եք, ասում եք yes, I do, իսկ եթե ոչ, no, I don't. Do you brush your teeth every morning? Դուք լվանում եք ձեր ատամները ամեն առավոտ? Պատասխանը դարձյալ նույնն է լինելու, այո կամ ոչ։ Do you have breakfast every morning? Դուք ամեն առավոտ նախաճաշում եք? Do you go to school at 9 o'clock? Դուք գնում եք դպրոց ժամը 9-ին? Վարժություն 10. Read the dialogue and then make up your own dialogues. Կարդացեք երկխոսությունը, այնուհետև կազմեք ձեր սեփական երկխոսությունները։ Do you get up at 8 o'clock, Հայկ? Դու ամեն առավոտ ժամը 8-ին արթնանում ես, Հայկ? No, I don't. I get up at 7 o'clock. Ոչ, չեմ արթնանում, արթնանում եմ ժամը 7-ին։ Do you have breakfast in the morning? Դու նախաճաշում ես առավոտյան։ Yes, I have my breakfast and then I go to school. Այո, ես նախաճաշում եմ և այնուհետև գնում եմ դպրոց։ Վարժություն 11. Fill in the missing parts. Վերացրեք բաց թողնված մասերը։ Օրինակը տրված է. Do you get up at 8 o'clock? Yes, I get up at 8 o'clock. Do you wash your hands and face? Դուք լվանում եք ձեր ձեռքերն ու դեմքը։ Yes, I wash my hands and face every morning. Do you brush your teeth? Yes, I brush my teeth every morning. Դուք լվանում եք ձեր ատամները։ Այո, ես լվանում եմ իմ ատամները ամեն առավոտ։ Do you have breakfast? Դուք նախաճաշում եք։ Yes, I have breakfast every morning. Այո, ես նախաճաշում եմ ամեն առավոտ։ Վարժություն 12. We read and learn. Մենք կարդում ենք և սովորում։ Read the words. Կարդացեք բառերը։ Every յուրաքանչյուր, breakfast, նախաճաշ, lesson, դաս, rest, հանգիստ, under, տակը, brush, խոզանակ, lunch, ընդմիջում, supper, ընթրիկ, to, դեպի, to, նույնպես, zo, կենդանաբանական այգի, դու, կատարել, living room, հյուրասենյակ, kitchen, խոհանոց, dinner, ճաշ, feet, ոտքեր, teeth, ատամներ, evening, երեկո, what, ինչ, wash, լվանալ, watch, դիտել, lunch, ընդմիջում, kitchen, խոհանոց, watch, դիտել։ Վարժություն 13. Learn the words. Կարդացեք բառերը։ Սովորեք բառերը։ Lunch, ընդմիջում, have lunch, ընդմիջում ունենալ, I have my lunch at school, ես ընդմիջում եմ դպրոցում, to come, գալ, do you come home at 3 o'clock, դուք տուն գալիս եք ժամը 3-ին, to do, կատարել, to do lessons, կատարել դասերը, I do my lessons every day, ես կատարում եմ դասերս ամեն օր, evening, երեկո, in the evening, երեկոյան,
I play games in the evening. Ես երեկոյան խաղեր եմ խաղում. To watch. Դիտել. To watch TV. Հեռուստացույց դիտել. Do you watch TV in the evening? Դուք հեռուստացույց դիտում եք երեկոյան. Dinner. Ճաշ. Have dinner. Ճաշել. I have dinner at 7 o'clock. Ես ճաշում եմ ժամը 7-ին. To have a rest. Հանգստանալ. We have a rest in the evening. Մենք հանգստանում ենք երեկոյան. Վարժություն 14. Read the text. Կարդացեք տեքստը. We have 5 or 6 lessons at school. Մենք ունենք 5 կամ 6 դաս դպրոցում. I have my lunch at school. Ես ընդմիջում եմ դպրոցում. I come home at 3 o'clock. Ես գալիս եմ տուն ժամը 3-ին. I have a rest. Հանգստանում եմ. I play games. Խաղում եմ խաղեր. I like computer games. Ես սիրում եմ համակարգչային խաղեր. Then I do my lessons. Այնուհետև կատարում եմ դասերս. At 7 o'clock, I have dinner with my mother, father, brother and sister. Ժամը 7-ին ես ճաշում եմ իմ մոր, հոր, եղբոր և քրոջ հետ. In the evening, we watch TV. Երեկոյան մենք դիտում ենք հեռուստացույց. I go to bed at 10 o'clock. Ես գնում եմ քնելու ժամը 10-ին. When do you, երբ եք դուք, when do you have lunch, երբ եք դուք ընդմիջում, when do you come home, երբ եք դուք տուն գալիս. Վարժություն 15. Answer the questions. Պատասխանեք հարցերին. When do you have lunch, երբ եք դուք ընդմիջում, պատասխանը կլինի. I have lunch at, օրինակի համար, 1 o'clock, ժամը 1-ին. When do you come home from school, երբ եք դուք տուն գալիս դպրոցից, I come home from school at 3 o'clock, ժամը 3-ին. When do you have dinner, երբ եք դուք ճաշում, I have dinner at 4 o'clock, ժամը 4-ին. When do you go to bed, երբ եք դուք գնում քնելու, I go to bed at 10 o'clock, գնում եմ քնելու ժամը 10-ին. Վարժություն 16. Write exercise 6. Գրեք վարժություն 6-ը. Եթե մինչ այդ մենք կատարել ենք բանավոր աշխատանք, ապա այժմ առաջարկում են նույն վարժությունը գրել տետրում. Նույն բանն է առաջարկում նաև 17 վարժությունը. 17 վարժությունն առաջարկում է վարժություն 11-ը նույնպես գրել տետրում. Վարժություն 18. Tom is asking questions to Hike. Թոմը հարցեր է տալիս Հայկին. Fill in the missing parts of questions. Լրացրեք հարցերի բաց թողնված մասերը. When do you come home? Երբ ես դու տուն գալիս? I come home at 2 o'clock. Ես գալիս եմ տուն ժամը 2-ին. When do you have lunch? Երբ ես դու ընդմիջում? I have lunch at 12 o'clock. Ես ընդմիջում եմ ժամը 12-ին. When do you do your lessons? Երբ ես դու քո դասերը կատարում, I do my lessons in the evening. Ես իմ դասերը կատարում եմ երեկոյան. When do you have dinner? Երբ ես դու ճաշում, I have dinner at 5 o'clock. Ես ճաշում եմ ժամը 5-ին. When do you have a rest? Երբ ես դու հանգստանում, I have a rest in the evening. Հանգստանում եմ երեկոյան. When do you go to bed? Երբ ես դու գնում քնելու, I go to bed at 10 o'clock. Գնում եմ քնելու ժամը 10-ին. Վարժություն 19. Make up questions. Հարցեր տվեք. Հարցերի բառերը խառն է տված, մենք պետք է պարզապես դասավորենք ճիշտ հերթականությամբ. Do you have 5 lessons? Դու 5 դաս ունես? When do you go to bed? Երբ եք դուք գնում քնելու? When do you have a rest? Երբ եք հանգստանում? Do you watch TV? Դուք դիտում եք հեռուստացույց? Վարժություն 20. Make up questions using. Կազմեք հարցերը օգտագործելով do you կամ when do you. Do you have breakfast in the morning? Դուք առավոտյան նախաճաշում եք? When do you go to school? Երբ եք դու գնում դպրոց? When do you come home? Երբ եք գալիս տուն? When do you have supper? Երբ եք ընթրում? When do you have dinner? Երբ եք ճաշում?
Հարցերը կարող եք կազմել նաև ինքներդ, օրինակները վերցնելով դասից։ Բաժություն 21. Write about your day. Գրեք ձեր օրվա մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն։ When do you get up in the morning? Երբ եք դուք առավոտյան արթնանում? In the morning, I get up at 7 o'clock. Առավոտյան ես արթնանում եմ ժամը 7-ին. Do you brush your teeth every day? Դուք մաքրում եք ձեր ատամները ամեն օր? Yes, I brush my teeth every day. Այո, ես մաքրում եմ ատամներս ամեն օր. When do you have breakfast? Երբ եք նախաճաշում? I have breakfast at 8 o'clock. Նախաճաշում եմ ժամը 8-ին. When do you go to school? Երբ եք գնում դպրոց? I go to school at 9 o'clock. Գնում եմ դպրոց ժամը 9-ին. Do you have lunch at school or at home? Ընդմիջում եք դպրոցում թե տանը? I have lunch at school. Ես ընդմիջում եմ դպրոցում. When do you come home from school? Երբ եք դուք տուն գալիս դպրոցից? I come home from school at 3 o'clock. Գալիս եմ դպրոցից տուն ժամը 3-ին. Do you have a rest after school? Հանգստանում եք դպրոցից հետո? Yes, after school I have a rest. Այո, դպրոցից հետո ես հանգստանում եմ. When do you do your lessons? Երբ եք դուք կատարում ձեր դասերը? I do my lessons in the evening. Ես կատարում եմ իմ դասերը երեկոյան. When do you have dinner? Երբ եք ճաշում? I have dinner at 5 o'clock. Ես ճաշում եմ ժամը 5-ին. What do you do in the evening? Ինչ եք դուք անում երեկոյան? In the evening I watch TV or play computer games. Երեկոյան ես դիտում եմ հեռուստացույց կամ խաղում եմ համակարգչային խաղեր. When do you go to bed? Երբ եք դուք գնում քնելու? I go to bed at 10 o'clock. Գնում եմ քնելու ժամը 10-ին. We play pantomime. Մենք խաղում ենք պանտոմիմա։ Բառեր, որոնք մենք գիտենք. Every յուրաքանչյուր, morning առավոտ, evening երեկո, to get up արթնանալ, to wash լվացվել, a tooth ատամ, teeth ատամներ, to brush օզանակել, to dress հագնվել, to go գնալ, to come գալ, to do կատարել, to watch TV դիտել հեռուստացույց, to have a rest հանգստանալ, a school դպրոց, a cinema կինո, have ունենալ, have breakfast նախաճաշել, have lunch ընդմիջում ունենալ, have dinner ճաշել, have supper ընտրել։